Սուրբ Կարապետ, որ ասում են, Սուրբ Կարապետ։ Ստե։ Իրա Չէ, դու, հա։ Պրոստը սենց խնդիր կա ուղղակի, ընկերս ուզում ա մկրտվի, բարեկամ կա, էլի։ Հիմա ինքը ոնց որ մկրտված է, մկրտվել է, բայց հետո քահանայի ոնց որ քննության բանի մեջ է տեսել։ Չի, ասում է վավեր չի, էլի։ Իրա մկրտությունը վավեր է։ Հասկա՞։ Բայց ոնց է ձեր կարգալուծությունը վավեր չի։ Այսինքն մտածեք արդեն։ Նորից օրացից կմտածեմ։ Այսինքն այդ ոնց է մկրտությունը, եթե դու չէ, ցավը տանը։ Դու մեղադրում ես, զրպարտում ես, հետո ասում ես իրանց արածը վավեր չի։ Իսկ քեզ ով ասել է զրպարտում։ Բա ինչ ես արել։ Ինֆորմացիա ունես զրպարտում։ Հիմնավոր ես ասում։ Եթե հիմնավոր ես ասում, դա եղանակ է փոխում։ Դու իրա տեղն ես փոխում։ Ես ուզում եմ իմ եկեղեցու կարգավիճակն իմանամ։ Դու եկեղեցու կարգավիճակը գնա իրան հարցը, ունի։ Հիմա ցավը տանեմ, դու ասում ես մկրտությունը վավեր է, չէ՞։ Անկախ քահանայի Որ մեղքից։ ասում եմ, ինչի՞ չես Քահանայի մեղքից անկախ վավեր է, չէ՞։ Ուրեմն նույն կարգալուծությունն է վավեր։ Դու քո կողքին հակասում Բայց ես։ ես հիմա ասում եմ ում կարգալուծությունն ա վավեր։ Ես ասեմ ում կարգն ա վավեր։ Ոնը վավեր է։ Իհարկե վավեր։ Ապրես։ Իսկ ինձ ով ա ձեռնադրել։ Ապրես։ Եկեղեցին։ Եթե կարգալույծ են արել, եթե Ինձ եկեղեցին կարգալույծ չի Ո՞վ ա։ Իսկ կարգալույծ արել, կարգալույծ արած է։ Ո՞վ է կարգալույծ արել։ Սուտ ես խոսում։ Ո՞վ է կարգալույծ արել։ Այդ որ ով է իրան կարգալույծ Կտրիչ արել։ Ներսիսյանին Կտրիչ Ներսիսյան չի, իրա Ստեփան։ պղծությունը, իրա պղծությունը։ Հա։ Իրա պղծությունը։ Բա ասում ես մկրտությունը վավեր է։ Այսինքն Ասում ես կապ չունի պղծությունը, վավեր է ինչ մկրտության մկրտությունը։ մասին է խոսքը։ Ում Եկեղեցով մկրտությունը անկախ քահանայի, ասում ես շնությունից, պոռնկությունից վավեր է։ Հիմա ինչ։ Հիմա այսինքն դու քեզ հակասում ես, հարազատ։ Մկրտություն ունի անել։ Հա։ Մկրտություն ունի Ո՞վ։ անել։ Չէ, դե հենա, եթե մկրտությունը վավեր է, ո՞նց կարող կարգալուծությունը վավեր չլինի։ Բայց ինքը տենց հարց կա դրած հիմա որ մկրտություն պետք է անի։ Եթե վավեր լինել չլինելու հարց կա, մարդիկ գիտեն ինչը ոնց է։ Մարդիկ գիտեն, որ ինքը իր Հարգելիս, կուսակրոնության դու ուխտը ասում ես խախտել է։ անկախ Իրանք են քահանայի որոշում։ մեղքից, Այո։ Այդ դու զրպարտում ես նա։ Ինչ գիտես։ դե Ես ինֆորմացիա ունեմ, որ ես ճիշտ եմ ասում այս ամենը։ Ես էլ Դու չունես ինֆորմացիա ունեմ, որ ինֆորմացիա։ ես եմ ճիշտ ասում։ Ո՞րտեղ ունես։ Դե, ես ճիշտ եմ Հիմա ասում։ դու ես զրպարտում։ Կարաս հակառակ։ Այո, կարամ։ Դե հենց դու կարողանաս ինձ Դե կարանամ։ Դու ինձ դատի տուր, ես ապացուցեմ։ Հիմա ինչի՞ սա պետք է դատեմ։ Բայց չես եկել խոսքը։ Լավ եմ արել։ Ասա ինչ ես ուզում ինձանից։ Ուղղակի որ բան լսի, որ սխալ ես ասում, ասում եմ Դու ես եկել հարց տվել ինձ, ես դե իմ համար կանգնած է, ինչ է։ Չէ, ես հարցից պատասխանը ստացա, Տիգրան։ Լսեցի, որ դու սուտ ես խոսում, թե Այսինքն, հիմա եթե պիղծը մկրտություն քո որոշելով անում չի պիղծը։ ու վավերական է, այսինքն ինչ այդքան կանենք էլի մկրտություն ու լինի վավերական։ Չէ, եթե պիղծը վավերական անում, մկրտության վավեր է, Բայց նորմալ է, ուրեմն դու իրավունք Չէ, չունես։ մի րոպե, դա ձեր համար նորմալ է։ Ինչը։ Դու որպես քրիստոնյա մարդ, դու քեզ քրիստոնյա համարում ես։ Իհարկե։ Եկեղեցու կանոնները քո համար վավերական է։ Հարց։ Իհարկե, հիմա եկեղեցու կանոններն ասում է, որ կաթողիկոսը իրավունք չունի շնությամբ զբաղվելու, երեխաներ ունենալու, ու քո օրենքը, քո սահմանադրությունը եկեղեցական դա վավերացրել է։ Հիմա դու քո եկեղեցու հայրերի ընդունած կանոններին դեմ ես, հարց, ուղիղ պատասխան։ Ոչ իհարկե։ Բա որ ոչ իհարկե։ Հիմա նույն հարցը Իրան քեզ եմ հարց ուղղում, դու չունես դեմ ես։ տալու։ Չէ, մի րոպե, Նույն հարցից հարցը քեզ հարցով եմ մի ուղղում, դու դեմ պատասխան։ ես։ Սպասեք, այդ Դու դեմ ես կանոններին։ ստոիկյան փիլիսոփայություն եք անում, հարցից Կանոններին դու դեմ ես։ Կլինի դուք իմ հարցին պատասխան։ Ո՞ր հարցին։ Ես Ուղիղ պատասխանը հարց չի դեմ տվեք, չեմ։ հարցից հարցով մի Դեմ պատասխան։ չեմ ես։ Դեմ չեք։ Կողմ եմ իհարկե։ Հիմա ես ձեզ բան եմ բարձրաձայնում, խնդիր։ Ասում եմ ես գիտեմ, համ ու այդ առաջին մարդը ես չեմ, որ դրա մասին խոսել եմ, պետական մակարդակով ու բոլոր ժամանակներում։ Այդ մարդը ունի կին եւ երեխա։ Դու որպես հայ քրիստոնյա մարդ հարց չունես իրան տալու։ Հարց։ Ես ունեմ իհարկե։ Բա ինչի՞ չես գնում տաս։ Հիմա այդ հարցը բարձրացված է, Տեսեք, մինչև ինձ կգնաք արդեն այդ դուք, հարցը դուք տրված է, որպես հարցը այսքան, դուք որպես այսքան Դու սխալ ես։ Կներեք էլի մի ամա, մի Չէ, ես էլ սպասում եմ Ես ինքը այդպես վերջացնի մարդու ուղղակի։ խոսում եմ։ Եթե դուք այդքան նախանձախնդիր քրիստոնյա եք, եւ ձեր համար կարևոր է, հա, որ ձեր եկեղեցու կանոնները պահվի, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, ձեր քրիստոնյա լինելը հաստատեք իրեն այդ հարցը տալով։ Երբ որ ինքը այդ հարցը կպատասխանի ոչ միայն ձեզ, այլ նաև համայն հայ ազգին, նոր կգաք, ես ձեր հարցի պատասխանը կտամ։ Հիմա վերջացրեցի։ Հիմա եթե դու նախանձախնդիր քրիստոնյա ես, Այո։ եթե դու ասում ես անկախ քահանայի, հոգևորականի գործած մեղքից, պղծությունից իր արած կարգը վավեր է, ծեսը վավեր Հիմա է, ձեր համար հարցը այսինքն դու վավերականություն պարտավոր է։ ես, դու քո խոսքին հակասում Մի ես։ րոպե, Եթե ձեր նույնիսկ ասածը դու մեղադրում ես իրան, վավերականություն է, հա։ նույնիսկ եթե դու իրան մեղադրում ես պղծության մեջ, չգիտեմ ինչի մեջ, զրպարտում ես։ Ըստ ինձ դու զրպարտում ես, բայց նույնիսկ այդ դեպքում դու պարտավոր ես ենթարկվել։ Դու իսկ քո դատը տեսա։ Ում եմ պարտավոր Դու ենթարկվել։ պարտավոր ես Ես եկեղեցու պարտավոր եմ, կանոնին ենթարկվել, այո, որ որովհետև կանոնին, հա, որ կանոնին։ այն կանոնին, որ ինքդ Հիմա- ասեցի, որ իր արած ծեսը վավեր Շատ լավ, հիմա ինքը այդ կանոնով պետք է մնա եկեղեցում, թե չէ։ Իհարկե։ Պետք է մնա, Բա դու ես չի էլ պետք է որոշել։ մնամ այս Դու ու եկեղեցում։ Նիկոլը պետք է որոշել։ Դու նույն Նիկոլը չէ, եկեղեցու ես ու դու։ կարգով, Ես ու նույն դու, եկեղեցու ես ու դու։ կարգով Ես որոշել եմ։ Որ եկեղեցու կարգով, Հայ հայրիկ։ առաքելական շինվեց։ Ինձ դիվանապետ Արշակ Սրբազանն է կարգալույծ արել։ Ոչ, քեզ կարգալույծ արել հանձնախումբ։ Ես ձեզ ասում, հանձնախմբի ղեկավարն էլ ինքնու Նաթան Սրբազանն է։ Նաթան Սրբազանը որ կներեք, Նաթան Սրբազանը որ զոհվածի մորը լսել եք այդ հայտնի ձայնագրությունը։ Ոչ մի բան։ Ինչ, Ոչ Ոչ մի այդպես բան։ ձայնագրություն Եթե իրեք եթե դուք ցանկեմ քեզ։ եթե դուք այտենց քրիստոնյաներ եք ու ձեր համար զոհվածի մորը ուղարկել Իմ հանրապետության խոսքերը հրապարակ։ չնենգափոխես։ Տեսեք, Այդ ձայնագրության մասին եմ ես խոսում։ Ասում եք ոչ մի բան է։ Ասում եմ ձայնագրությունը ոչ մի բան է, Ես որտեղ կարամ ես ես ասած դու այդպես ես ես հիմա ձայնագրություն տեսնում եմ որ դուք անձի պաշտամունքով եք զբաղվում։ Դա քո ներքին խնդիրն է, հասկանում ես։ Ես տեսնում եմ, իմ տեսողությունը։ Ես էլ տենում եմ դու Նիկոլին ես պաշտպանում, հետո պետք է ասեմ, դու Նիկոլապաշտ ես։ Դու Հիմա սրտախոս տեսեք, դու արդեն կարծիք ունեք իմ մասին։ Իհարկե, հա, քեզ թվում է նորին։ Հիմնավորված Եկել են քեզ Ձեր ապացուցել։ ժպիտը, ձեր կամ ձեր այդ քմծիծաղը, Քմծիծաղ ինձ չկա։ ցավ չի պատճառում, գիտեք Ես ինչի չեմ չի էլ ուզում ցավ ասել, Որտեղ ինձ է ես ցավ եմ ուզում, պատճառում։ որ դուք ձեր աչքերը, ձեր տեսողությունը վերականգնեք։ Կույրը կույրին թող չառաջնորդի։ Ամեն։ Այսինքն դուք ընդունեցիք, որ դուք կույր եք։ Ինչպես։ Դուք ընդունեցիք, որ դուք կույր եք, որ կույրը կույրին չառաջնորդի։ Իմ չափի մեջ գուցե Ըստ քեզ, եթե մենք կույր ենք, Դե եթե դուք գիտեք ճշմարտություն, ու դուք գիտեք ճշմարտությունը ու լռում եք, ձեր ամենամեծ դատաստանը։ Հիմա իմ խոսալը լռել է։ Ձեր է։ Եթե ես ասում եմ, որ դու սրտախոս ես, դա լռել է։ Դու չունես փաստեր, որ ես Չունեմ։ սրտախոս եմ։ Քո տեսագրությունները բաց նայ։ Այ լոլո չկարդանք, տիկ։ Որ տեսակ։ Քեզ հարցնում են, քեզ քննչական կանչել են, ասում ես չէ։ Հետո Հետո լրագրողը խաբում մեկ ես։ վայրկյան, հարց ես տվել, լսի։ Հետո լրագրողը հարց ես տալիս, ասում դու սուտ ես խոսել, դե ասում ես քննչականից ինձ տենց են ասում։ Այսինքն քննչականի ասածը քո համար պատվիրանից բարձր է։ Պատվիրանից Դե բարձր չի։ պատվիրանը քեզ ասում են մի սուտ։ Պատվիրանից բարձր չի։ Փաստորեն դու բարձր Բայց ես դարձել։ բայց բաներ կա, որ դու երբ որ ստում ես, դրանից մենակ դու ես տուժում։ Իսկ բաներ կա, երբ որ դու ստում ես, դա Այսինքն քո խոսքով քեզ ասում, դու ընդունեցիր, որ ստել ես։ Ես այդ օրը երեկոյան եմ գնացել քննչական։ Հա, այդ օրը երեկոյան ստել ես։ Այո, այդ օրը երեկոյան ես դեռ չեմ եղել քննչականում։ Ես քո խոսքերն եմ ասում։ Մի խոսքով, Փաշազադեն հոխորտաց մեր եկեղեցու վրա, Փաշազադեն քո Նիկոլը երկրի ղեկավարն է։ հիշեց, որ պետք է Քո երկրի հարձակվի, ղեկավարն։ դու սկսեցիր արդարությունից խոսալ, էլ ինչ Փաշինյանը ճշմարտության քո մասին է։ եկեղեցու, քո Հատուկ քո պետության պատվեր է։ ղեկավարն է։ Ոչ, իմ պետության ղեկավարը չի։ Չես ընդունում։ Իհարկե չեմ ընդունում։ Ոչ մի բան չես կարող։ Թուրք կոչվելուց չվիրավորվողին, դու վիրավորվում ես թուրք կոչվելուց։ Ասենք, Դու վիրավորվում ես ես կարող թուրք եմ հիմա կոչվելուց։ մեկին ասեմ թուրք, բայց ես պետք է հիմնավորեմ, չէ՞։ Հա, բայց որ ասում են չես վիրավորվում, որ ասում ես ես չեմ վիրավորվում, Բայց ասենք, եթե քեզի ես քեզ արյունարբու ասեմ, որ- թուրքի տեղ են դնում, ես քեզ ասում են ասեմ- թուրք չես վիրավորվում։ Բայց մի րոպե պետք է հիմնավորել, ով ում ինչ հասնի։ Ասա հիմնավորեք, մի ասա չեմ վիրավորվում։ Ինչ հիմնավորել, երբ Բա որ- ասա ասենք, հիմնավորեք։ ինչով պետք է Մարդիկ վառված ասում են, Հետո դու թուրք ես։ Շատ էլ ասում են։ Բա ասա շատ էլ ասում են, Ես էլ նույն ձևի բայց այն իրաց մարդը կարամ ասում է չեմ ասել, ես էլ վիրավորվում։ իրաց կարամ Հստակ ասել։ ասում է, դուք պետք է ասեք, ինչ լավ է, որ 50 մետր այն կողմ ադրբեջանցիներն են։ Ես թուրք կոչվելուց չեմ վիրավորվում։ Հիմա նույնն էլ ասում են, Ո՞ր մեկն կաթողիկոսը ասել։ երեխան ինքը չի վիրավորում, ձեն չի Այ մա կաթողիկոսը չի հարցակը մնացածն Կաթողիկոսը արել։ չի ասել, ես չեմ վիրավորում, որ ինձ ասում են երեխան։ Հա, էլի, կամ կաթողիկոսը պադոշություն չի արել նրան։ Ինչի չի խոսում։ Բայց բայց ինչ պիտի, Ինչի՞ որ չեք եթում մայրաթոռ հարթակ, ասեք, այդ ամեն ինչ որ ձեր մասին ասում։ Ավտանը չեմ ուզում ջեր ջրաղացին ջուր լցնել։ Որ ջրաղացին։ Ձեզ էդ ա պետք, որ եկեղեցին քանդեք։ Ջրաղացին ջուր լցրեք։ Ո՞րն է քո ճշմարտությունը։ Որ գնաս Ո՞վ է եկեղեցին քանդում, լավ։ Ո՞վ է։ Դու հենց հիմա պղծել ես Այսօր այս։ դու Դու ինքդ ասացիր, որ ասացիր, դու նոր խոստովանեցիր, որ ըստ կանոնի քեզ կարգալույծ են արել, բայց դու համարձակվել ես Տեսեք, ասեք, որ ըստ այն կանոնի, որ ասացիր, եթե կատարած մկրտություն կա, անկախ քահանայի մեղքից դա վավեր է։ Եթե Ցավը տանեմ, իմաստը հասկացի։ Եթե դու ընդունում ես ըստ կանոնի կարգալույծ Ասես տվել։ Եթե դու ընդունում ես, որ իրա արած ծեսը անկախ իրա մեղքից վավեր է, ուրեմն դու այդ ծեսը ընդունում։ Նաև կարգալուծության Ո՞ր ծեսը ծեսը, ես ընդունում։ այդ կարգալուծության բանը, կանոնը ընդունում, որովհետև դու չես իրա մեղքերը, քո խոսքի, ըստ քո խոսքի, Ես ասում դու եմ քեզ վավերական է, հակընդգծես։ լսեք, ես ասում եմ վավերական է, հիմա էլ ասում վավերական է։ Բայց արդյոք ժողովուրդը պետք է հանդուրժի Բայց ժողովուրդը նման ո՞վ է, որ վավերական հանդուրժի։ Ժողովուրդը որ Հիսուսին խաչեց, այդ Դուք ժողովուրդը։ ձեր ժողովրդին բանատեղ չեք լինի։ Ես էլ եմ ժողովուրդ։ Հիմա տես, Իմ նման շատ կան։ Ասեք ժողովուրդն ո՞վ է։ ժողովուրդը վերացական հասկացություն։ Հա, Հիմա նայ, ես Ես ժողովրդի ժողովրդի համար, որ դու դուք քո համար ժողովրդի մասին այդ կարծիքը Ո՞ր քո կարծիք։ համար Մենք վատ կարծիք Վազգեն, չունենք, ներողություն, Վատ կարծիք ունեք։ Ես էլ այդ ժողովրդի մի մասն եմ։ Հիմա նայ, այդ ժողովրդի մեջ կա հեթանոս, կա կոմունիստ, կա սատանիստ եւ կա քրիստոնյա։ Աղանդավորներն են։ Այս եկեղեցին ոչ հեթանոսին է, ոչ աղանդավորին է, ոչ սատանիստին է։ Այս եկեղեցին քրիստոնյա հային է։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան։ Այս եկեղեցին քրիստոնյա հային է։ Հիմա եթե դու այդ բոլորին միասին ժողովուրդ ես ասում, ժողովուրդ ես Քրիստոնյաներն նկատի ունեմ, բայց դուք քրիստոնյաներ Մենք ասում, ժողովուրդ։ Մենք ժամերգությունից ուշացանք, էլի։ Դե որովհետև դու ընդամենը ասում ես ժողովուրդ, Եկել ես դու ասում ես, վիրավորես, քրիստոնյա կարաս մի երկու բան էլ ավել ասես։ Դու դրանից ճշմարտությունը Եթե մի երկու բան ավել տեղ լինի, վստահ կասեմ։ Մենք Բայց ես ասում եմ, ժամերգությունից ինչ չկա։ Չեք այդքան ագրեսիվ։ Չեք այդքան ագրեսիվ։ Դուք հենց ասել ձեր ագրեսիայով դուք չեք կարող լավ։ Ո՞րն է մեր ագրեսիա։ Որ քո հանդեպ էլ այդքան անարդարություն անեն, դու Անարդարություն չի եղել։ Հիշում եմ, որ պռիժոկներ էի ասել։ Դու իմ տեղն ես ապրել։ Բա որ դու իմ տեղը չես ապրել։ Դու ոնց կարաս ասես անարդարություն եղել է, թե չի Դու եղել։ կաթողիկոսի տեղն ես։ Կներես, ասես Դու կաթողիկոսի տեղն ես։ Իմ հարցը չես Դու իմ տեղը չես ապրել։ Դու էլ Դու ինչ կաթողիկոսի գիտես տեղը իմ չես ապրել։ կյանքում։ Դու կաթողիկոսն ես։ Եկել ես իրա տեղը հիմա իմ հետ ինչ ես խոսում։ Լսի, դու ասում ես, Դու քո անից խոսա։ դու ասում ես, Հելեք, դու իմ էլի կյանքը էսի անվերջ չես թեմա է։ Իմ մաշկի վրա, տեսեք, ես իմ մաշկի վրա տեղ գտածին ասին եմ։ Գնացինք, մենք ժամերգության ենք, թեմը ժամերգության է։